Բարի երեկո բոլորին։ Մի քիչ սպասենք մեզ միանան մեր թիմակիցները և սկսենք մեր այսօրվա հիանալի եթերը։ Մի փոքր ուշ կասեմ, ինչի համար ենք միացել այսօր։ Մի քիչ սպասենք, ուղղակի մեզ միանան մեր թիմակիցները։ Սպասենք մի քիչ։ Ողջույն բոլորիդ։ Բարի երեկո բոլորին։ Մի փոքր կսպասեմ, մինչև շատանան մեր մասնակիցները և նոր կսկսենք վարել մեր այսօրվա եթերը։ Ողջույններ բոլորին։ Մի փոքր էլ կսպասենք։ Քիչ ավելանում են մեր մասնակիցները։ Ցածր է ձայնս։ Իսկ հիմա լավ լսում եք ինձ։ Հիմա լավ լսում եք ինձ։ Շատ լավ է։ Շատ ուրախ եմ, որ դուք ինձ լսում եք, լավ լսում եք։ Հիանալի է։ Ընտրել եմ այնպիսի ժամ, որ բոլորիս հարմար լինի, սիրելիներս։ Ողջույն, ողջույն բոլորին։ Երևի մենք սկսենք։ Մինչև ընթացքում մեր մյուս մասնակիցները կմիանան մեզ։ Շնորհակալ եմ։ Արդեն գրեթե բոլորդ գիտեք ինչի համար է այսօրվա մեր եթերը, ինչի համար ենք այսօր հավաքվել։ Այսօր հավաքվել ենք, որպեսզի շնորհավորենք և ամփոփենք մեր 6-րդ կատալոգի արդյունքները։ Շնորհավորենք մեր հաջողակներին, մեր նպատակասլացներին, ովքեր իրենց ամբողջ ջանքերը գործադրեցին և բացեցին նոր ստատուսներ։ Երևի մենք սկսենք, մինչև ընթացքում մեզ միանան մեր մյուս մասնակիցները։
Եվ այսպես, սիրելիներս, այսօր ուզում եմ մենք ամփոփենք մեր 6-րդ կատալոգի արդյունքները եւ շնորհավորենք մեր հաջողակներին։ Այս անդղակը տեսնում եք էկրանիս վրա այս աստիճանները։ Այս աստիճաններով բոլորս կարող ենք բարձրանալ միասին։ Ինչ է պետք այս աստիճանով, որպեսզի բարձրանանք բոլորս։ Ընդհանրապես մի բան է հարկավոր, սիրելիներս, ցանկություն։ Որովհետև եթե մարդը կյանքում ունի ցանկություն, իմացեք, այլևս անհնարին ոչինչ չկա։ Ցանկությունն է, որ մարդուն տանում է դեպի իր նպատակներ։ Եթե մարդը ունի ցանկություն, ուրեմն կյանքում ամեն ինչ հնարավոր է։ Կյանքում չկա ոչինչ անհնարին, եթե մարդը իրականում ցանկանում է։ Մեր այս բիզնեսը շատ հեշտ և մատչելի է։ Նրանք, ովքեր որ ուզում են այս կյանքում կայանան, հասնեն հաջողության, մեր այս օնլայն բիզնես տարբերակը տալիս է բոլորիս նույն հնարավորությունը։ Ճիշտ է, շատերը վերցնում են այդ հնարավորությունը, օգտագործում են, շատերը մտածում են, արդյոք փորձեն, թե ոչ, բայց ինձանից ձեզ խորհուրդ, խոսքս ուղղում եմ բոլոր նրանց, ովքեր որ դեռ մտածում են, միանան մեզ, թե ոչ։ Միանշանակ պետք չի ժամանակ կորցնել մտածելու վրա, պետք է միանգամից գործել, քանի որ այստեղ ոչ մի բարդ գործողություններ չի պահանջվում բոլորի, ոչ մեկից, ոչ մի բարդ գործողություններ բիզնեսն իրանից չի ներկայացնում, շատ հեշտ և մատչելի է, եթե կա ցանկություն և նպատակ։ Այս հաջողության սանդղակը, ովքեր որ միացած են մեզ, այս աստիճանները սպասում են մեզ բոլորիս, ու մենք բոլորովս միասին բարձրանալու ենք այս աստիճանների վրայով և հասնելու ենք գագաթնակետին, բոլորս միասին, ձեռք ձեռքի տված, քանի որ սա թիմային աշխատանք է, հետևաբար մենք բոլորս միասին ենք բարձրանալու այս աստիճաններով։ Այնպես որ սիրելիներս, ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ ձեր նոր ձեռքբերումների համար, հպարտանում եմ ձեզանով, հպարտանում եմ, որ իմ թիմում ունեմ նման խելացի կանանց, ովքեր առանց ջանք գործադրելու ամեն ինչ անում են, որ մի օր շուտ հասնեն իրենց նպատակների, գիտակցելով, որ կյանքում հեշտ ոչինչ չի տրվում։ Իրոք, յուրաքանչյուր գործ իր մեջ ունի դժվարություն, բայց յուրաքանչյուր լավ բանին հասնելու համար պետք է մի քիչ տանջվել։ Ինչ ենք մենք անում։ Ընդամենը օգտվում ենք Faberlic ընկերության արտադրանքից ինքներս մեզ համար և խորհուրդ ենք տալիս նույնը մեր ընկերներին, զարգացնելով միջազգային բիզնես։ Տեսեք ինչքան պարզ, մատչելի և հեշտ է մեզ հետ սկսել բիզնեսը։ Ընդամենը օգտվում ենք ինքներս և նույնը խորհուրդ ենք տալիս մեր շրջապատում գտնվող մարդկանց։ Տեսեք ինչքան պարզ և հեշտ մեթոդիկա է։ Ընդամենը օգտվելով մենք, խորհուրդ տալով մեր ծանոթներին, նայեք, մենք ունենում ենք այս հենց հիանալի ստրուկտուրա։ Եվ այս ստրուկտուրայի շնորհիվ մենք վաստակում ենք շատ մեծ գումարներ։ Մեծամասնությունը, որ մտածում են, երևի իրական չի, ռեալ չի, բայց ոչ սիրելիներս։ Ուզում եմ հավատացնել, ովքեր որ ինձ ճանաչում են, հաստատ կփաստեն, որ այստեղ ամեն ինչ իրական է և ամեն ինչ ռեալ է։ Չկա ոչ մի խաբեություն, այնպես որ առանց մտածելու պետք է սկսենք։ Faberlic ընկերությունը իր հաճախորդներին առաջարկում է բարձր որակ արտադրանք, ցածր գներով, խրախուսում է շատ նվերներով, դա օգնում է մեզ լինել ընկերության գործընկեր և հրավիրել նոր հաճախորդներ։ Ընկերությունը մեր հրավիրած հաճախորդներից ստանում է եկամուտ և իր եկամուտը սկսում է կիսել մեզ հետ։ Հիմա դուք կարող եք տեսնել մեր մարքեթինգ պլանը, ահա տեսեք, թե մեր
ֆիրմայի շնորհիվ ինչերի մենք կարող ենք հասնել։ Նայեք ինչ հնարավորություններ մենք ունենք այս ֆիրմայի շնորհիվ։ Ես չեմ պատկերացնում այնպիսի մի մարդ, որ իմանալով այս պրոյեկտու, այս ֆիրմայի մասին, բաց թողի նման հնարավորությունը, անկեղծ իրոք չեմ պատկերացնում։ Նայեք ինչ հնարավորություն է մեզ տալիս մեր ֆիրման ու ինչերի մենք կարող ենք հասնել։ Հակիրճ մեր մարքեթինգ պլանն եք դուք տեսնում հիմա էկրանին։ Այս կատալոգի ընթացքում այն մարդիկ, ովքեր դեռ նոր են պատրաստվում միանալ մեզ և հետևում են հենց այս պահին մեզ և մինչ այդ մտածում էին արդյոք միանան մեզ թե ոչ, կարող եք միանալ, համ կօգտվեք այս հիանալի հավաքածուից, այսինքն այս հիանալի հավաքածուն բոլոր նոր գնորդները կստանան նվեր 10 դրամով ֆիրմայի կողմից։ Հիմա մի փոքր մանրակրկիտ ներկայացնեմ ակցիայի պայմանները։ Նվեր նոր գնորդների համար։ Մինչև մայիսի 23-ը կատարում ենք և վճարում ենք պատվեր սկսած 10,790 դրամից 20% տնտեսումից հետո կարող եք ստանալ այս 4 կտորից բաղկացած հավաքածուն ընդամենը 10 դրամով նվեր։ Միթե հիանալի չէ ու կարելի է նման հնարավորությունը բաց թողել։ Սա մեր այս կատալոգի ակցիան, շտապեք, ովքեր դեռ գրանցված են մեզ մոտ ու դեռ չեն հասցրել օգտվել այս ակցիայից, կարող շտապեք օգտվել, քանի որ հիանալի ակցիա է։ Ես ինքը շատ կցանկանայի լինել նորեկ և այս հիանալի հավաքածուն ստանալ նվեր ընդամենը 10 դրամով։ Շտապեք։ Եվ այսպես, սիրելիներս, անցնենք մեր բուն թեմային, ինչի համար, որ մենք այսօր հավաքվել ենք, ինչի համար այսօր հավաքվել ենք բոլորս։ Նորից ևս մեկ անգամ շեշտեմ, որ մենք այսօր հավաքվել ենք, որպեսզի շնորհավորենք մեր 6-րդ կատալոգում բացած և հաջողության հասած նպատակասլացներին, և այսպես սկսեցինք։ Սիրելիներս, ուզում եմ ամենաառաջի հերթին շնորհավորենք մեր 6-րդ կատալոգում նոր ձեռքբերում բերած մեր հրաշքին, մեր թիմի նոր տնօրենին, նորաթուխ տնօրենին, օնլայն բիզնես պրոյեկտում առաջընթացի համար ուզում եմ շնորհավորեմ մեր չքնաղ գեղեցկուհուն, մեր հզորին, Մկրտչյան բյուրեղին, տնօրեն 23%, բրավո, իմ հրաշք Արեգնաս Տերտերյանի թիմից է մեր բյուրեղը, բյուրեղ ջան շնորհավորում եմ, բրավո քեզ, իրոք անկեղծ հպարտանում ենք քեզանով, շատ ուրախ եմ քո համար, շատ ուրախ եմ, որ ճանաչում եմ քեզ, քո նման հզոր մարդ ունենք մեր թիմում, գրկում եմ ու լիքը համբույրներ եմ ուղարկում քեզ բյուրեղ ջան, բրավո քեզ, գնում ենք դեպի թանկարժեք ստատուսներ, բյուրեղ ջան, իրոք երեխեք, ինչքան հիանալի է, երբ որ մարդը տեսնում է իր աշխատանքի արդյունքը, չկա այնպիսի մի աշխատանք, այո, ուռա, բրավո Բյուր ջան, իրոք անկեղծ շնորհավորում եմ, դու արժանի ես էլ ավելի բարձր ստատուսների Բյուր ջան, կեցես նպատակասլաց ջան, անցնենք առաջ, շնորհավորում եմ նաև մեր Արեգնաս Տերտերյանին, քանի որ բյուրեղս Արեգնազի, իմ Արեգնազի առաջին տնօրենն է, Արեգս քեզ ևս շնորհավորում եմ, այնքան ուրախ եմ չեք պատկերացնի, նաև եկեք շնորհավորենք բյուրեղիս առաջին պատվոգիրը, շնորհավորում եմ ևս մեկ անգամ Բյուր ջան, Արեգ ջան, իրոք ես հպարտանում եմ ձեզանով, բրավո ձեզ, սա ձեր համար միասնական աշխատանքի արդյունքն է, երկուսդ էլ արժանի եք առավելագույնին, շատ ուրախ եմ ու իրոք հպարտ եմ, որ ունեմ ձեր նման ոսկիների, իրոք դուք ոսկի եք, ուզում եմ շնորհավորենք
նաև մեր հաջորդ հզորագույնների հզորագույնին չեմ կարող այդպես չանվանել, որովհետև իրականում դա այդպես է։ Օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար ուզում եմ բոլորս միասին շնորհավորենք մեր հզոր Ստելլա Եսայանին, ավագ փոխտնօրեն 19%։ Մեր հրաշք Բյուրեղ Մկրտչյանի թիմից է մեր Ստելլան։ Ստել ջան, շնորհավորում եմ։ Իրոք ես հպարտ եմ, որ մենք մեր թիմում ունենք քո նման հզոր կնոջ։ Շնորհավոր ևս մեկ անգամ հրաշք ջան։ Օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար եկեք բոլորս միասին շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին Արմինե Հովհաննիսյանին, փոխտնօրեն։ Բրավո Արմինե ջան, քեզ ևս շնորհավորում ենք։ Արմինեն ևս մեր հրաշք Բյուրեղ Մկրտչյանի թիմից է։ Շնորհավորում եմ Արմինե ջան, մաղթում եմ, որ այս կատալոգին բացես քո ավագ փոխտնօրենի ստատուսը։ Շնորհավոր քաղցր ջան։ Ուզում եմ շնորհավորենք մեր հաջորդ գեղեցկուհուն, բարի, քնքուշ, մեր հրաշքին։ Անի ջան, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար ուզում եմ սիրելիներս բոլորս միասին շնորհավորենք իմ հրաշք Դավթյան Անիին։ Փոխտնօրեն 15%, բրավո Ան ջան։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ, դու արժանի ես առավելագույնի, թող Աստված իրականացնի քո բոլոր նպատակները։ Բրավո Ան ջան, շնորհավորում եմ քաղցրս։ Եվ ուզում եմ մեր օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորել իմ հրաշք, իմ սիրելի Նարինե Սարգսյանին, քաղաք Երևան 15%, փոխտնօրեն, բրավո Նար ջան, շնորհավորում եմ քաղցրս, մաղթում եմ քեզ ավելի բարձր ստատուսներ, ես գիտեմ, թե դու ինչերի կարող ես հասնել ու մենք միասին անպայման հասնելու ենք Նար ջան, ուժեղ կին, վառ օրինակ բոլոր մնացած այլ լիդերներին, դու իրոք վառ օրինակ ես Նար ջան, քո աշխատասիրությամբ դու դեռ շատ մեծ հաջողությունների կհասնես, շնորհավորում եմ քաղցրս, ուրախ եմ, որ ճանաչում եմ քեզ, որ իմ թիմում ունեմ քո նման և լավ ընկեր և լավ բիզնես գործընկեր, շնորհավոր Նարս, և եկեք շնորհավորենք բոլորս միասին մեր հաջորդ գեղեցկուհուն, հաջող նպատակասլացին, ուզում եմ բոլորս միասին, սիրելիներս, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորենք իմ հրաշք Հռիփսիմե Աթոյանին, քաղաք Աշտարակ 9% լիդեր, բրավո Ռիփ ջան, շնորհավորում եմ, մաղթում եմ քեզ ամենալավն ու բարին, իմ աշխատասեր, իմ բարի, իմ նպատակասլաց, գրկում ու համբյուրում եմ քեզ, հպարտանում եմ քեզանով, քաղցրս, բրավո Ռիփսիմ ջան, և եկեք բոլորս միասին շնորհավորենք օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար մեր հաջորդ աշխատասեր նպատակասլաց Անահիտ Նահապետյանին, քաղաք Երևան 9% լիդեր, բրավո մեր լիդերներին, իրոք չեք պատկերացնի ինչ հպարտություն եմ զգում, երբ որ իմ կողքին կան նման կայացած ու խելացի կանայք, շնորհավորում եմ Ան ջան, բրավո քեզ, մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ, մեծ վերելքներ, դու դա արեցիր, սա ամենանվազագույնն էր, մաղթում եմ ավելի բարձր ստատուսներ ու ես գիտեմ, որ դու կարող ես, ես հավատում եմ քո ուժերին ու մենք միասին անպայման հասնելու ենք։ Եվ եկեք բոլորս միասին շնորհավորենք մեր հաջորդ նպատակասլացին օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար ուզում եմ բոլորս միասին շնորհավորենք մեր հրաշք Հովհաննիսյան Սաթենիկին, քաղաք Մարտունի 9% լիդեր, բրավո, երեխեք չեք պատկերացնել լիդեր բառը ոնց եմ
արտաբերում, ինչ հպարտությամբ եմ ես արտասանում այդ բառը, որովհետև ամեն անգամ երբ որ ես իմ բերանից դուրս է գալիս այդ բառը արտասանում եմ, ես հպարտություն եմ զգում, իրոք հպարտանում եմ ձեզանով։ Շնորհավորում եմ Սաթենիկ ջան, շատ ուրախ ու հպարտ եմ, որ ունենք քեզ մեր թիմում։ Բրավո քեզ, մաղթում եմ նորանոր բարձր ստատուսներ, ուժեղ ջան։ Եվ անցնենք մեր հաջորդ նպատակասլացներին։ Եվ այսպես եկեք նոր առաջընթացի համար բիզնեսում շնորհավորենք մեր հաջորդ աշխատասերին, ովքեր դեռ իրենց առաջին քայլերն են անում մեր պրոյեկտում և ունեն արդեն հաջողություններ։ Եկեք բոլորս միասին շնորհավորենք մեր Մերի Նազարյանին, Քաղաք Երևան, 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ Մերի ջան, ես պատկերացնում եմ, աղջիկներ ջան, թե այդ ստատուսը 3%-ը մեր ֆիրմայում, դա առաջի ստատուսն է, որ մարդը բացում է, պատկերացնում եմ ինչ եք զգում, որովհետև իմ կյանքում ես շատ ստատուսների միջով եմ անցել, բայց իմ համար ամենակարևոր ստատուսը իմ կյանքում եղել է իմ առաջին 100 բալը, 3% ստատուսը, որը իմ կյանքում փոխել է ամեն ինչ։ Շնորհավորում եմ Մերի ջան, շատ ուրախ եմ ձեզ համար։ Եվ եկեք օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորենք մեր ճարպիկ, աշխատասեր, նպատակասլաց, բարի, քնքուշ Ժաննա Ստեփանյանին, Քաղաք Հունաստան, 6%, ավագ կոնսուլտանտ, բրավո Ժան ջան, իրոք շատ սիրում եմ քեզ, գրկում ու համբյուրում եմ, շնորհավորում եմ ևս մեկ անգամ այս կատալոգում, սպասում եմ քո լիդերի ստատուսին։ Եվ անցնենք առաջ, շնորհավորենք մեր հաջորդ նպատակասլացին և հաջողակին։ Օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորում ենք մեր Կարինե Պողոսյանին, Քաղաք Մեղրի, 6% ավագ կոնսուլտանտ։ Հիշեցնեմ սիրելիներս, որ քանի որ մենք աշխատում ենք օնլայն տարբերակով, հետևաբար բնակության վայրը կապ չունի։ Անկախ նրանից, թե մարդը որտեղ է գտնվում, կարող է համագործակցել մեզ հետ։ Դա կլինի Հայաստանի տարածքում, Հայաստանի բոլոր ռայոններից դուրս, նաև համագործակցում ենք և Ռուսաստանի, և Եվրոպայի հետ, այնպես որ մի ժամանակ կորցրեք մտածելու վրա, շտապեք միանալ մեզ։ Շնորհավոր ևս մեկ անգամ Կարինե ջան, բրավո։ Եվ սիրելիներս, եկեք բոլորս միասին նոր առաջընթացի համար բիզնեսում շնորհավորենք մեր Իզաբելա Խուդավերդյանին, Քաղաք Երևան, 6% ավագ կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ Իս ջան, մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ, ես գիտեմ քո ուժերը, գիտեմ ինչերի դու կարող ես հասնել այս պրոյեկտում ու սպասում եմ քո նոր ձեռքբերումներին։ Շնորհավորենք մեր հաջորդ նպատակասլացին, օնլայն բիզնես առաջընթացում, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար, եկեք շնորհավորենք բոլորս միասին մեր Աննա Հովակիմյանին, Քաղաք Երևան, 3% կոնսուլտանտ, շնորհավորում եմ Աննա ջան, մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ։ Շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին, մեր հաջորդ նպատակասլացին, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորում ենք Իլոնա Ազարյանին, Գյուղ Հայանիստ, 6% ավագ կոնսուլտանտ։ Շնորհավոր Իլոնա ջան, մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ և նոր ձեռքբերումներ։ Բրավո քեզ, քո թիմին և քո նաստավնիկներին անմիջական։ Օնլայն բիզնես պրոյեկտում շնորհավորենք մեր հաջորդ աշխատասեր, նպատակասլաց 100%-անոց հաճախորդուհուն մեր
Ֆիրանգիս Աբրահամյանին, քաղաք Մասիս 6% ավագ կոնսուլտանտ։ Բրավո Ֆիրանգիս ջան, մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ և նոր բարձր ձեռքբերումներ։ Անցնենք առաջ և շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին։ Նոր առաջընթացի համար շնորհավորում ենք նաև Նունե Այվազյանին։ Քաղաք Ստեփանակերտ 3% կոնսուլտանտ։ Նայեք, Ստեփանակերտում է ապրում ու անկախ դժվարություններից մեր հրաշքն ունեն վարում է իր սեփական բիզնեսը։ Շնորհավորում եմ Նունե ջան։ Մաղթում եմ քեզ նորանոր բարձր ստատուսներ և նոր ձեռքբերումներ։ Բրավո քեզ։ Օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար ուզում եմ շնորհավորենք մեր հաջորդ նպատակասլաց խելացի կնոջը, ով նաև մեր պրոյեկտում 100% հաճախորդ է, մեր Գրետա Գոքորյանին, քաղաք Ստեփանավան 3% կոնսուլտանտ։ Շնորհավոր Գրետա ջան։ Շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին Նաիրա Զալյանին, քաղաք Նոյեմբերյան 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ Նաիրա ջան, բրավո ձեզ։ Եվ եկեք շնորհավորենք մեր հաջորդ աշխատասերին, մեր պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորենք Ամիրղյան Թագուհուն, քաղաք Եղվարդ 3% կոնսուլտանտ։ Շնորհավոր Թագուհի ջան, շնորհավորում եմ։ Բրավո, իրոք նայեք ինչքան շատ ենք, ինչքան շատ հաջողակներ մենք ունենք։ Ճիշտ է, մենք բոլորին ցույց ենք տալիս ուղղությունը հաջողության, բայց եթե մարդը ինքը չունենա ցանկություն, հավատացեք, ինչ էլ մենք անենք, մարդը չի հասնի հաջողության։ Դուք բոլորդ խելացի, նպատակասլաց կանայք եք։ Ես իրոք հպարտանում եմ ձեզանով։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ։ Անկեղծ չեք պատկերացնի հիմա ինչ հպարտություն եմ զգում իմ թիմում ունենալով նման հզոր կանանց։ Շնորհավորենք մեր հաջորդ աշխատասերին, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորում ենք Սուզաննա Իգիթյանին, քաղաք Գորիս, կոնսուլտանտ 3%։ Խելացի մայրիկ, աշխատասեր մայրիկ, շնորհավորում ենք Սուզաննա ջան, բրավո։ Եվ օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար ուզում եմ բոլորս միասին շնորհավորենք մեր հրաշք Գայանե Մինասյանին, քաղաք Վեդի 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ Գայանե ջան, շատ եմ հավանում քո մարդ տեսակը, հավատում եմ քո ուժերին ու գիտեմ, որ դու հասնելու ես շատ մեծ հաջողությունների։ Բրավո քեզ, Գայանե ջան, շնորհավորում եմ նաև քո նաստավնիկներին, քո հզոր թիմին, որովհետև սա բոլորիդ համատեղ աշխատանքի արդյունքն է։ Եվ օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի համար շնորհավորենք նաև մեր Նինա Եզեկյանին, քաղաք Կրոսնոյարսկ 3% կոնսուլտանտ։ Շնորհավոր Նինա ջան։ Նայեք աղջիկներ ջան, հեռավորությունը մեզ չի խանգարում, որ նայեք մեր երկրից դուրս մենք մեր հրաշքների հետ, խելացի կանանց հետ կառուցենք ու վարենք մեր բիզնեսը։ Բրավո քեզ Նինա ջան, մաղթում եմ քեզ ավելի բարձր ստատուսներ։ Շնորհավորենք մեր հաջորդ աշխատասերին, նպատակասլացին, մեր այս պրոյեկտում նոր առաջընթացի համար Հեղինե Գալեյան, քաղաք Գավառ 3% կոնսուլտանտ։ Շնորհավորում եմ Հեղինե ջան, մաղթում եմ նորանոր բարձր ստատուսներ։ Շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին, մեր պրոյեկտում նոր առաջընթացի համար Մարիամ Մարգարյան, քաղաք Սևան 6% ավագ կոնսուլտանտ։ Բրավո, ավագ կոնսուլտանտից լիդեր Մարիամ ջան, շատ քիչ փոքրիկ հատված է, որը դու ուզենաս այս կատալոգ կհաղթահարես և կբացես քո լիդերի ստատուսը։
ուղղակի մի քիչ պետք է համառ գործողություններ, համառ աշխատանք։ Շնորհավորենք մեր հաջորդ աշխատասերին, նպատակասլացին, օնլայն բիզնես պրոյեկտում, նոր առաջընթացի համար, Մաթոսյան Աքսանային, նշեմ, որ Աքսանան VIP կոնսուլտանտ է մեր ֆիրմայում, այսինքն VIP նշանակում է 100% հաճախորդ, այսինքն մեր Աքսանան անձնական 100 բալի գնում է կատարում մեր ֆիրմայից։ Շնորհավորում եմ Աքսանա ջան, ուրախ եմ, որ մեր թիմում ունենք քո նման 100% հաճախորդներ։ Շնորհավորենք օնլայն բիզնես պրոյեկտում մեր հաջորդ աշխուժ, խելացի, նպատակասլաց գործընկերուհուն, Հովանեսյան Աննային, քաղաք Արմավիր, 6% ավագ կոնսուլտանտ։ Աննան անցած կատալոգին էլ բացել էր իր առաջի ստատուսը, նայեք, կատալոգներ բաց չի թողում, անցած կատալոգին կոնսուլտանտ էր, այս կատալոգ արդեն նախ անցած կատալոգին կոնսուլտանտ էր, անցածին ավագ կոնսուլտանտ բացեց, այս կատալոգ սպասում ենք Աննայի լիդերի ստատուսին, դե քեզ տեսնենք Անջան, իմ խոսքերը քեզ պետք է պարտավորեցնող լինեն ու դու ամեն ինչ անես, որ դու բացես քո լիդերի ստատուսը։ Շնորհավորենք մեր հաջորդ հաջողակին, օնլայն բիզնես պրոյեկտում նոր առաջընթացի, նոր ձեռքբերումների համար շնորհավորենք Հակոբյան Անահիտին, քաղաք Երևան, 6% ավագ կոնսուլտանտ։ Բրավո Անահիտ ջան, բրավո, շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Անցնենք առաջ և շնորհավորենք մեր հաջորդ խելացի գործընկերուհուն, նոր առաջընթացի համար, Գալոյան Նայրա, քաղաք Գյումրի, 3% կոնսուլտանտ։ Մեր գյումրեցի կանայք շատ ուժեղ են և համառ։ Դե քեզ տեսնենք։ Այսքանն էին մեր ստատուսները այսքանն էին սիրելիներս, ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ, իրոք դուք արժանի եք այսենց բարձր ծափահարությունների, ես հպարտանում եմ ձեզանով, ուզում եմ շնորհավորեմ նաև իմ հրաշք Նազդավնիկին, Ռուբինե տնօրենը բացելու համար, շնորհավորում եմ Սոն ջան, մաղթում եմ քեզ ավելի թանկարժեք ստատուսներ, դու արժանի ես ու ես գիտեմ, որ դու հասնելու ես, մենք էլ քո հետ միասին, շնորհավոր ևս մեկ անգամ, իրոք աղջիկներ ջան, դուք հպարտություն եք, ամեն մեկըդ մի ոսկի եք, մնում է համառ լինեք, որովհետև միայն համառությունը ձեզ կտա արդյունավետ արդյունք, այն ինչ որ դուք ցանկանում եք, պետք է լինել ուղղակի համառ, մի րոպե աղջիկներ ջան, ոչ մի րոպե ժամանակ մի կորցրեք մտածելու վրա, մի դանդաղեք, մի ժամանակ կորցրեք, ամեն րոպե գործեք, ձեր նպատակները ձեզ պիտի թույլ չտան, որ դուք ժամանակ կորցնեք մտածելու վրա։ Շնորհակալ եմ բոլորիցդ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք, միացաք, լսեցիք մեզ, կյանքում ամեն ինչ, սիրելիներս, ամեն ինչ հնարավոր է, եթե մարդը ունի նպատակ, անկեղծ հնարավոր է կյանքում ամեն ինչ, իրոք եթե մարդը ինքը ունի նպատակ, եթե մարդը ունի նպատակ, ամեն ինչ հաղթահարելի է այս կյանքում, և ոչ մեկին թույլ չտաք, որ ձեզանից խլեն ձեր նպատակները, ցանկացած ոլորտի, բիզնեսի հաջողության համար կարևոր նշանակություն ունի նպատակների սահմանումը, միշտ հիշեք, սիրելիներս, սահմանված նպատակները ուղղորդում են ձեր գործողությունները, հնարավորություն են տալիս ունենալ ձգտումներ և կանխատեսել ձեր բիզնեսի
հետագա հաջողությունները, դառնալով ձեր բիզնեսի հաջողության չափման միավորը։ Նպատակներին հասնելու համար սահմանված ուղին կարող է օգնել որոշել արդյոք դուք կարող եք հասնել ձեր նպատակներին։ Մարդկանց մեծամասնությունը համոզված է, որ նպատակների սահմանումը էական նշանակություն ունի հաջողության հասնելու գործում։ Սակայն նրանց միայն 5%-ն է թղթին հանձնում իր նպատակները կամ գործողությունների իրականացումը։ Այս ամենի հիմնական մեղավորը վախն է հանդիսանում։ Մարդիկ իրենց նպատակները գրառելու սովորություն չունեն, քանի որ վախենում են պատասխանատվություն կրելուց։ Եթե սա է ձեր խնդիրը, ապա հիշեք, որ նպատակները ցանկացած ժամանակ կարող են փոփոխվել, սակայն ցանկացած նպատակի իրականացման համար պետք է նախ քայլեր ձեռնարկել։ Երբ դուք սահմանեք, հասնեք ձեր նպատակներին, դա ձեզ ուժ կտա սահմանել ձեր առջև նոր նպատակներ։ Միշտ հիշեք, ամեն երազանք կունենա վերջնաբան, եթե սկսենք հավատալ և պայքարել։ Միշտ հիշեք, եկեք հիմա վայելենք մեր այս հիանալի երաժշտությունը և շարժվենք առաջ։ Со мною путь, я верный тебе человек. Поверник, моя команда, поверник, моя семья, поверник, моя награда, поверник, мои друзья, поверник, над нами светит в каждом доме и пути. Այսքանը սիրելիներս այսօրվա համար, շնորհակալ եմ բոլորիցդ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք, միացաք, ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիդ, ես հպարտ եմ ձեզանով, լավ մնացեք, կհանդիպենք արդեն 8-րդ կատալոգում, կամփոփենք 7-րդ կատալոգի նոր արդյունքները, մաղթում եմ ձեզ լավ կատալոգ և նորանոր մեծ ձեռքբերումներ, սպասում եմ ձեր հաջորդ ստատուսներին, հիշեք, դուք ուժեղ եք և դուք կարող եք հասնել նրան, ինչին դուք ցանկանում եք։ Բարի գիշեր բոլորիդ։